Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել Շիրակի մարզի խոհանոցը։ Այսօր պիտի պատրաստենք մի կերակրատեսակ, որը ցավոք սրտի ոչ հայահուն չէ մեզ փոխանցվել և կոչվում է Թավա Քիվթասի։ Բնականաբար նշեցի, որ հայահուն չէ բառը, բայց մենք հասկանում ենք, որ խոսքը կոլոլակի մասին է և խոսքը տապակված կոլոլակի մասին է։ Այն կոլոլակի, որը զուտ հայկական երևույթ է, ծեծած միսը ընդհանրապես հայկական երևույթ է, բառը Քիվթա դա պարսկական բառ է, նշանակում է կտրատված, ծեծված, հոգ չէ, մենք գիտենք, որ ծեծված միսը զուտ հայկական երևույթ է, եթե կասկածողներ կան, կարող են ես փոխանցել նրան, թե որտեղից կարող է ճշտել Վիլյամ Վասիլիչ Պախլեպկին, մեծ աշխատություն է շատ ճանաչված հետազոտող։ Բաղադրությունը այսօրվա կերակրատեսակի հետևյալն է, օգտագործելու ենք Բայազետի Քյուվթա, կոլոլակ կամ, այսպես ասենք, օգտագործելու ենք յուղ, մեր բայարսկոյ ապրանքանիշը, սող ենք օգտագործելու ալյուր, կոնյակ և մենք ունենալու ենք նաև խավարդ, գարնիր, խավարդը պատրաստելու ենք հաճարով։ Կոլոլակի պատրաստման ձևը համարյա թե մեր ողջ ազգաբնակությունը գիտի, թե ինչ նյութեր են գնում, կարող ենք ուղղակի ասել, որ դասական ձևն է, սող ենք կտրատելու, ալյուր ենք լցնելու, մի քիչ կոնյակ ենք լցնելու, բայց այստեղ մենք մի քիչ այսպես մեր իմպրովիզը կդնենք, մեր մտահղացումը, կավելացնենք մանր կտորներով կարմիր, քաղցր, տակդեղ և թարխուն և կտապակենք։ Հիմա պատրաստենք զանգվածը, իմիջայլոս պետի նշեմ, որ շուկայում գոյություն ունեցող կոլոլակի տարբերակներից խորհուրդ տամ նախընտրել Բայազետի կոլոլակը կամ Բայազետի Քյուվթան, որակական հատկանիշներով շատ լավն է, այսպես մի քիչ ալյուր, սոխը կկտրատենք հիմա, սոխը հարկավոր է շատ մանր կտրատել, երբ որ խոսքը գնում է կոլոլակի սոխի մասին, մանր խոր անարդաձև։ Սա այսպես, այն ինչ նշեցի, ինչ որ պիտի ավելացնենք, հիմա միասին մի համեմունքի նման բանկը պատրաստենք, այսինքն տակդեղն էլ կտրատենք սոխի հետ, նորից մանր խորանարդների, գործենք նաև թարխուն, նորից կրկնեմ, որ սա մեր մտահաղացումն է, համեր ենք հաղորդում, իսկ թարխունը լավ համի կրիչ է, խառնենք միասին, երբ որ այս կտրատված զանգված նորից խառնում ենք, նորից սկսում ենք մշակումներ անել կտրելու մաստով կամ ճզմելու, յուրահատուկ բույր է առաջանում, որը կվկայան նաև մեր նկարանող խմբի գործընկերները, արդեն տարածվեց այդ բույրը ամբողջ տաղավարով, սա հիմա կավելացնենք զանգվածին, տապակելու համար մեզ հարկավոր է, որ զանգվածը մի քիչ պինդ լինի, ավելացնենք նաև կոնյակը, սովորաբար, եթե որևէ կերակուր պարունակում է խմիչքի որոշակի քանակ, համարյա բոլոր խոհարարները մի քիչ ավելացնում են այնտեղ, մի քիչ էլ այստեղ, բայց ես չեմ խմի իհարկե հիմա, դեռ ժամանակ կա, պիտի
հիշեցնեմ, որ կոլոլակը պարունակում է աղ, աղը նպաստում է, որպեսզի ջրակալանում լինի, այնպես որ մենք աղ չենք ավելացնի, սա այսպես ուղ բույրը, շատ լավն է բույրը, եվ գիտենք, որ կոլոլակը որակով պատրաստելու համար, որքան հնարավոր է շատ պիտի այսպես խառնենք, խփենք, այսպես օդով հարստացնենք։ Զանգվածը պատրաստ է, թողնենք, թող հանգստանա, մենք անցնենք այլ գործերին։ Ինչպես նշեցի, օգտագործելու ենք նաև խավարդ, խավարդը պատրաստելու ենք հաճարից լվանանք, սա էլ այսպես, կացան վերցնենք, որքան հաճարն է, կրկնակի պիտի լսնենք երացող կամ երացած ջուր, և հենց երաց, կնդրենք կրակին, հենց երաց, թուլացնենք կրակը և մարմանդ կրակով կհացնենք պատրաստի վիճակի, սոխարած առանձին ենք պատրաստելու, միջալոց շատ է օգտագործում մեր ազգային խոհանոցում աճարով փլավը, բայց ոչ բոլորն են, որ պատրաստում են այնպես, ինչպես հարկն է, հաճարը նույնպես շատ լավ մթերք է, այնպես ինչպես բրնձի տարբեր տարատեսակներ և տարբեր պատրաստման եղանակներ, ընդհուպ այդ անուններով ալդենտե, չգիտեմ ինչ, նույնը կարելի է կիրառել նաև հաճարի մասով։ Շուր ավելացնենք, կրկնակի անգամ բարձր, վեր դրեցինք կրակին, դրեցինք կրակին, կապարիչ ծածկում ենք, սկզբից ուժեղ կրակով, հենց սկսեցի ռալ, մի քիչ պիտի իջեցնենք, մարմանդ կրակով հասցնենք պատրաստի վիճակին։ Այս կերակրատեսակին մենք ավելացրել ենք նաև ոչ միայն խավարտը, այլ նաև սոուս ենք պատրաստելու, որը ստանալու ենք ծիրանից, ծիրանի պտղամիսը օգտագործելու ենք ստանալու համար քաղցր և կծու սոուս։ Դրա համար թրջված ծիրանը, մենք նախորդ թրջել ենք ծիրանը, դնում ենք եռալու ոչ շատ քանակի ջրով, եռալուց հետո կիևվիկ, փապկի, այնուհետև հարիչով կհարենք և կստանանք մի լավ գեղեցիկ սոուս։ Եվ բարեկամներ, պատրաստելու ենք առանձին սոխարած, որովհետև շատ դեպքերում հաճարով փլավը երբ պատրաստում են, սոխարած են պատրաստում, կան այդպիսի դեպքեր և խոհարարներ, ոնց սոխարածի վրա են պատրաստում հենց քաշովին հաճարով, սա նույնպես տարբերակ է, բայց այդ դեպքում զանգվածը կպչուն է ստացվում, երբ փխրուն չի ստացվում, կարելի առանձին սոխարած պատրաստել, նոր վրան լցնել, որ զանգվածը քաշովին լինի փխրուն, այնպես ինչպես մենք բրինձի ժամանակ ենք աշխատում փխրուն լինելու համար և այլ ընդեղենի և այլ հատիկավորների։ Այսպես տապակը տաքացնենք, յուղը ավելացնենք, ավելացնենք սոխը,
մենք չենք հոգնելու ասելու, կրկնելու, որ լավ սոխարատ ստացվելու համար հարկավոր է հենց հետևել այդ հերթականությանը, տապակը տակացնում ենք և յուղը դա ղում։ Հիմա մենք կպատրաստվենք արդեն պատրաստելու մեր կոլորակի գնդիկները բաժնային տեսքով, որ պիտի տապակենք, դրա համար ալրապատելու ենք, ձերքերը թրչում ենք, կոլորակի միսը վերցնում ենք և այս գնդիկներ ենք պատրաստում, չափաբաժիններով։ Բավականը կարծում եմ։ Եվ ալրապատենք։ Յուղը տապակվեց, տակացավ, կոլոլիկները կտապակենք։ Մի կարևոր հանգամանք էլ պիտի հուշեմ, որև է կերակուր պատրաստելիս, տապակելիս հատկապես պիտի ընտրել այնպիսի տապակ, հարգելի հեռուստադիտողներ, որ ամբողջ մակերեսը այդ գործողության ժամանակ ծածկվի, ավելորդ տեղ չմնա և այդ յուղը ավելորդ չվառվի։ Սոխը արդեն տապակվել է, ոսկեգույն երանգ, սա դնենք մի կողմ, որովհետև իր ջերմությամբ, դեռ իր տապակի տակությամբ դեռ շարունակվելու է պրոցեսը և այն ժամանակ արդեն կհասնի այն տապակման աստիճանի, որը մեզ հարկավոր է։ Այստեղ կտեղափոխենք հաճարը։ Իսկ սոուսը կպատրաստի արդեն մեր հյուրը, ունեցանք կեղև, մենք կարող ենք մի քիչ իջեցնել կրակը նորից, որպիսի կեղևից հետո արդեն հանգիստ հասնի այն աստիճանին, որը մեզ հարկավոր է։ Հաճելի ոսկեգույն երանգ վերցրեց, մենք տեսնում ենք, որ արդեն եփպածության աստիճանն էլ արդեն բավարար է, պիտի հաշվի առնել, որ մենք կրակի միջոցով, այսինքն կրակի կարգավորելու միջոցով ստացանք երագրատեսակը, արդեն պատրաստ է։ Հաճարով քաշովի, ինչ ես մտածում, շատ լավ է մտածում։ Ես կարծում եմ հիմա ժամանակն է տաղավար հրավիրել Աննա Մաթևոսյանին, որպիսի պատրաստի նախ սոուսը և խորուրդա, թե ինչպես պիտի մատուցենք։ Հիմա հարգելի հեռուստադիտողներ, տաղավար հրավիրենք Աննա Մաթևոսյանին և տեսնենք, թե ինչ մատուցման ձև է ինքը նախընտրել։ Աննա ջան, խնդրեմ։ Բարև ձեզ, բարև Աննա ջան, ինչ ենք այսօր պատրաստել, պատրաստել ենք թավաքիվ տեսի կերակրատեսակը, որը իրականում նշանակում է տապակված կոլոլակ, և խավարտ ենք պատրաստել, խավարտավորելու ենք հաճարով հլավով, սոխարազն արդեն պատրաստել եմ նաև հաճարը, պատրաստել եմ սոուսի հիմքը, որ դու պիտի պատրաստես, ծիրանը խաշել, ծիրանը չիր, մնացածն արդեն դու պիտի հուշես։ Լավ, ինչպես եք նախատեսել սոուսը, որ պետք է լինի քաղցր և կծու, քաղցր ու կծու։ Լավ, ուրեմն պատրաստենք սկզբից սոուսը և վերադառնանք արդեն մատուցման ձևին։ Այո։ Լավ, ես չիրը մոտեցնեմ, շատ լավ փապկել եմ։ Բա ես էլ եմ կարողանում փապկեցնել։ Մեղր կարող եմ առաջարկել։ Ավելացնենք կծու պղպեղը,
փորձում եմ այսքանը բավական է։ Համից կհասկանանք մեղրը։ Եվ հարենք տեսնենք ինչ համ կստացվի։ Սոուսը մեր պատրաստ է։ Շատ լավ։ Արդեն կարծես թե աճարով։ Ես արդեն ընտրեմ ապսեն մատուցման։ Պատրաստ է աճարը։ Աճարը հիմա։ Այո։ Ուրեմն արդեն սկսենք մատ ձևավորել։ Աճարը մի քիչ յուղ ավելացնենք հիմա, եթե դեմ չես։ Իհարկե ոչ։ Քանի աննան չի տեսնում յուղը, շատ լցնենք է։ Ես դեմ չեմ յուղի օգտագործմանը, եթե իհարկե այն լավ յուղ է։ Իսկ ես վստահ եմ, որ դուք լավ յուղով կաշխատեք։ Ես վերցնեմ այս փոխարարական շրջանակը, որով հենց, որի մեջ էլ հենց կտեղադրենք խավարտը։ Աննա։ Այո։ Մի հատ խնդրում եմ բույրը, զգաս։ Չեք պատկերացնի, թե ինչ հաճելի բուրմունք է։ Կպատկերացնեն, կպատկերացնեն, որ գան մեզ մոտ ու ճաշակ են այս կերակրատեսակները։ Համոզված եմ, այո։ Իսկ ուր են գալու իրենք, գալու են Մեգերյան Կարպետ ռեստորան։ Այո, ես էի ուզում ասել, չհասցրի։ Շատ չսեղմենք, որպեսի յուղը կողքից չհոսի և տեսքը կերակուրի չկործնենք։ Աննա, ես միջամտելու եմ, ներեւություն պիտի խնդրեմ քեզ անձ։ Ես միայն ուրախ կլինեմ, որովհետև միջամտություն եմ ձեզ։ Եվ վերջապես սոուսը տեղադրենք։ Անկեղծ ասած, միտքը շատ լավն էր, որովհետև չորացրած մրգից ընդհանրապես մենք բացի այն, որ նա ձմռան պաշար է, մենք հանգիստ կարող ենք նրանից լավ բաներ օգտագործել, նաև իր օգտակարությունը չի կորցնում։ Այո, այո։ Շատ գեղեցիկ է ստացվում։ Քաղցր տակ դևես, հա։ Վերջ, կարծում եմ այսքանը։ Կարծում ես այսքանը։ Գյումրվա թավա քիֆտասի։ Մենք ավելացնենք իհարկե խավարտ եւ նորից հիշեցնեմ, կոլորակի մեջ ավելացրինք կարմիր տակդեղ, թարխուն, սող, կոնյակ եւ մեր հոգու ջերմությունը եւ սերը։ Եվ այսպիսի կերակրատեսակ ստացանք, օգտագործեցինք նաև ծիրանիչից պատրաստված հատուկ սոուս, քաղցր եւ կծու։ Շնորհակալություն, Աննա, ապրես դու։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Միտքը թող միշտ այդպես երբեք կանք չառնի, որովհետեւ գնալով ավելի կատարելագործվում է ձեր պատրաստած կերակրատեսակների շնորհիվ։ Այո, շնորհակալություն։ Տապակած կոլոլակ, թավաք հիվթասի, մեկ բաժնի համար։ Կոլոլակ 150 գրամ, սող 200 գրամ, քաղցր պղպեղ 80 գրամ, կոնյակ 30 միլիլիտր, թարխուն 20 գրամ, ալյուր 80 գրամ, յուղ 60 գրամ, աղ 16 գրամ, սև պղպեղ 2 գրամ, կարմիր պղպեղ 2 գրամ, հաճար 120 գրամ, ծիրանիչիր 80 գրամ, մեղր 20 գրամ, կծու չիլի պղպեղ 2 գրամ։ Բարի ախորժակ։
Հարգելի հեռուստադիտողներ, մենք պարտավորված ենք մեր հնագույն ազգային ավանդական կերակրատեսակները ոչ միայն վերականգնել, ոչ միայն փոխանցել սերնդին, այլ նաև նրան շտկել, գեղեցկացնել և մատուցել մեր հասարակությանը։ Այսքանն ենք այսօր պատրաստել ձեզ համար, հարգելի հեռուստադիտողներ, ուզում ենք, որ դուք լինեք միշտ առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, միշտ միասին մտածենք ազգային արժեքների մասին։ Ստեսյուն, բարեկամներ։ Thank you.